Ողջույն, Հիմնադրամի քրոնիկոն հաղորդաշարի շրջանակում այսօր կխոսենք Հիմնադրամի կողմից իրականացվող ընթացիկ սոցիալական ծրագրերից մի քանիսի մասին։ Եկեք միասին տեսնենք, թե ինչ ծրագրեր են իրականացնում եւ ինչ փուլում են գտնվում դրանք։ Այս պահին մենք գտնվում ենք երջանկության ճանապարհ ցերեկային կենտրոնում, որտեղ իրականացնում ենք նոր սոցիալական ծրագիր։ Եկեք բացահայտենք միասին։ Սվետլանա ջան, կպատմեք ծրագրի իրականացման աշխատանքների վերաբերյալ, որովհետև նոր ծրագիր է։ Ներկա պահին մենք գտնվում ենք մեր հացի արտադրամասում, որը կարելի ասել երիտասարդ աշխատասենյակ է, եւ ներկա պահին հացի պատրաստման գործընթացն է։ Տեսականի արդեն իսկ ունենք՝ մատնաքաշ, ռամաշկա, բատոն, բայց չենք սահմանափակվելու, հույս ունենք, որ ընդլայնվելու ենք։ Որ խնդրեմ ցույց կտաք ընդհանուր ընթացքը։ Այո, իհարկե, այստեղ մենք ունենք ոչ միայն հացի խմոր հունց, ունենք խմորեղենի խմոր հունց, ունենք կրեմի պատրաստման համար ոչ միայն սահմանափակվելու ենք հացի արտադրությամբ, այլև հույս ունենք, որ շատ մոտ ապագայում մեր հաճախորդներին կզարմացնենք նաև համեղ խմորեղենի տեսականիով։ Նշեցիք, հաճախորդներին ունեք իրացման խնդիր այս պահին։ Ցավոք սրտի լայն շրջանակ չի ընդգրկում։ Կարող եմ ասել, որ դա պայմանավորված է սակավ տեղեկատվությամբ։ Ունենք անձինք, ովքեր օգտվել են մեկ անգամ եւ դարձել են արդեն մեր մշտական հաճախորդները։ Վստահ եմ, որ իրենց բանակը կհզորանա օր-օրի, արդեն մենք դա տեսնում ենք, այո, եւ ընթացքը շատ ավելի գոհացուցիչ կլինի։ Բացի հացաբուլկեղենի արտադրամասից, այստեղ գործում է նաև կարի արտադրամաս, որտեղ ուսանում է 8 հոգի, պրոֆեսիոնալ կարողանում են կարել արդեն իսկ 4 հոգի։ Այս պահին գտնում ենք կարի արտադրամասում, կասեք ինչ թող ու բոհ է, ինչ է կանում այս պահին եւ առհասարակ, հա, ինչ է արտադրում։ Ուրեմն աշխատանքները վերսկսել ենք մարտ ամսից, վերաբացվելուն պես, բավականին լուրջ ծանր աբերնված աշխատանքային գործընթաց է տիրում այստեղ, որովհետև ունենք որոշակի պատվերներ, թե ի սրբիչների հետ կապված, ձեռքինք բերել գործվածքները, տարաբնույթ եւ պետք է փորձենք հասցնել ժամանակին ավարտին հասցնել։ Արտադրությունը շատ բազմապրոֆիլ է, կարող եմ ասել, որովհետև այ մոտորերս լինելու է զատիկի տոնը, սուրբ հարության տոնը, եւ ունենք ուղեգորգեր, սփրոցներ, անձեռոցիկներ, որոնք փորձում ենք հասցնել մեր պատվիրատուներին, զարդարել իրենց գեղեցիկ սեղանները։ Առհասարակ թեյի սրբիչներ, խոհանոցային սրբիչներ, բռնիչներ, լոգանքի սրբիչներ, լողավազանի սրբիչներ, էլի ուղեգորգեր, սփրոցներ։ Համագործակցության համար կարող են դիմել, հա։ Այո, իհարկե, համագործակցության համար միշտ պատրաստ ենք, բաց ենք թափանցիկ աշխատանքները, կազմակերպում ենք շատ հրատապ, բավականին բարձր որակ ապահովելով, որովհետև մեր նշանաբանը դա է, որպեսզի որակը առաջնային լինի, նոր հետո արդեն եթե շահույթին, հա, անդրադառնանք շահույթը։ World Vision Հայաստանի հետ համատեղ հիմնադրամը իրականացնում է սոցիալ հոգեբանական աջակցություն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների համար։ Արագածոտնի, Տավուշի, Սյունիքի մարզերում բնակվող 200 ընտանիք ստանում է սոցիալ հոգեբանական աջակցություն, 300 երեխա հաճախում է ցերեկային կենտրոններ։ Այս պահին մենք գտնվում ենք Թալինի ցերեկային կենտրոնում եւ խոսելու ենք Վերժինե Մկրտչյանի հետ, ով նաեւ հանդիսանում է սոցիալ հոգեբանական ծրագրի համակարգողը։ Այո, մինչ այժմ մեր երեխայակենտրոն միջավայր են հաճախել մոտ 130 երեխաներ, նրանցից այստեղ աշխատում է երեխայակենտրոն միջավայր մոդուլով, որն իրենից ենթադրում է, որ երեխաները պետք է կարողանան ավելի արագ ինտեգրվեն հասարակությանը, նոր ընկերներ ձեռք բերեն, շփեն միմյանց հետ, հաղթահարեն այն ստրեսը, որի միջով նրանք անցել են։ Ինչպես նաև մոտավորապես 170 ընտանիք ստացել են սոցիալ հոգեբանական աջակցություն, նրանք պարբերաբար հոգեբանի
հետ ինքնօգնության խմբերի են մասնակցում, խոսում են իրենց խնդիրներից, սովորաբար խնդիրները նույնն են լինում, հաղթահարել այդ դժվար իրավիճակը, որի միջով նրանք անցել են, նոր լուծումներ են գտնում, ինչու չէ, իրենց առօրյայով են կիսվում, անհատական հոգեբանական աջակցություն են նաև ստանում։ Կարող ենք այս պահին արդեն արձանագրել ծրագրի արդյունավետության մասին։ Իհարկե, բնականաբար արդյունավետությունը այնքան մեծ է, որ մենք հենց կրկնակի պետք է շեմը բարձրացնենք, մինչև տարեվերջ մոտ 170 երեխա ևս կընդգրկվեն մեր երեխայակենտրոն միջավայրերում, մեր խմբակներում և նույնքան էլ ընտանիքներ կրկին կստանան սոցիալ հոգեբանական աջակցություն։ Միջավայրը շատ դրական է և կասեք ինչպես են օրը անցկացնում, հա, երեխաներն այստեղ։ Երեխաները շաբաթական երկու անգամ այցելում են մեր խմբակներ, այստեղ անցկացնում են օրեկան 1.5 ժամ, սկզբում մոդուլով աշխատանքներ են կատարում, խմբային աշխատանքներ են լինում, սնվում են նաև այստեղ և ինչպես նաև ժամանցային ծրագիր ունեն, խաղեր են խաղում, նաև զարգացնող և ինտելեկտուալ խաղեր։